3 ժամը 23:30-ի սահմաններում Մաշտոցի Պողոտայում մի խումբ անձանց միջև վիճաբանություն է եղել, հնչել են կրակոցներ։ Ժամանած ոստիկանները նկատել են կռվի վայրից փախչողների, նրանց ետևից կրակոցներ արձակող մի տղամարդու։ Բարեկները ձերբակալել են կրակողին ու ևս 3 անձանց հետ բերման ենթարկել։ Դեպքի վայրում հայտնաբերել են բերետա տեսակի ատրճանակ, լիցքավորված 11 փամփուշտով, 4 հատ պարկուճ։ Կրակոցներ արձակած 39-ամյա Դավիթի ատրճանակը պարգև է եղել, տրված Արցախի նախագահի կողմից։ Ձեռնարկվում են գործողություններ վիճաբանության մյուս մասնակցությամբ, նկիցների ինքնությունը պարզելու և նրանց բացահայտելու ուղղությամբ։ Երևանում ավտովթարի է ենթարկվել դերասան Խորեն Լևոնյանը։ Դեկտեմբերի 13-ին ժամը 18:40-ի սահմաններում Ագատ-Հանգեղոսի փողոցում բախվել են Խորեն Լևոնյանի վարած Սուզուկին և մի Տեսլա։ Վթարի հետևանքով Լևոնյանը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է համալսարանական հիվանդանոց, վարորդները ենթարկվել են ստապության փորձաքննության։ Տեսլայի վարորդը եղել է ոչ սթափ, իսկ Խորեն Լևոնյանը եղել է սթափ։ Դերասանը սոցցանցերում հայտնել է, որ ամեն բան կարգին է։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում 3 շարունակվել է դիզվառելիքի սուբսիդիայի հափշտակության գործով անպաստանյալներ Սերժ Սարգսյանի և մյուսների դատաքննությունը, լսել են գործով առանցքային ՎԿ Սևան Քոչարյանի ցուցմունքները։ Դատարանում նրա տված ցուցմունքները տարբերվում են նախաքննության ժամանակ տված ցուցմունքներից։ Գործով դատական նիստը հետաձգվել ու նշանակվել է 2023 թվականի հունվարի 12-ին։ Սերժ Սարգսյանը մեղադրվում է 489 միլիոն դրամի հափշտակության մեջ։ Իջևան քաղաքի նախկին քաղաքապետ Վարդան Ղալումյանը, նախապես տեղյակ լինելով, որ պաշտպանության նախարարությունն իր կարիքների համար ցանկանում է ձեռք բերել Իջևանի նախկին քաղաքային գործկոմի ենթակայության տակ գտնվող շին վերանորոգման վարչության տարածքը, հնարավորություն ունենալով այն անհատույց տրամադրել, 2013-14 թվականներին տարածքը բաժանել է 4 մասի և օտարել իր հետ փոխկապակցված ֆիզիկական անձանց։ Քնչական կոմիտեի տվյալներով վերջիններս հետագայում դրանք տասնապատիկ բարձր արժեքներով վաճառել են պաշտպանական գերատեսչությանը։ Ղալումյանի նկատմամբ քրեական նոր վարույթ հարուցվել, որն ուղարկվել է հակակոռուպցիոն կոմիտե։ Քնչական կոմիտեն պարզել է 2020 թվականի դեկտեմբերի 28-ին ազգային ժողովի դիմաց խուլիգանության դեպքի հանգամանքները, 2 անձի մասով նախաքննությունն ավարտվել է։ Ըստ գործի նյութերի 42 և 34-ամյա տղամարդիկ մի խումբ անձանց հետ հավկիտներ են նետել պատգամավոր Անդրանիկ Քոչարյանի մեքենայի ուղությամբ, հարվածներ հասցրել պատգամավոր Սիսակ Գաբրիելյանին։ 2 անձանց մեղադրանքի առաջադրվել, քրեական վարույթն ուղարկվել է դատախազություն։ Դիլիջան ազգային պարկի տնօրենի պաշտոնակատարին մեղադրանք է ներկայացվել, նրա պաշտոնավորումը կասեցվել է։ Քնչական կոմիտեի տվյալներով 2021-22 թվականներին հաղարծին տեղամաս մասնաճյուղի տարածքում ապօրինի հատվել է 32 հատ տարբեր տեսակի թաց, կանգուն, ծառ, պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափի գույքային վնաս։ Դիլիջան ազգային պարկի տնօրենի պաշտոնակատարին մեղադրանք է ներկայացվել պաշտոնեական ամփոփության հոդվածով։ Միջոցներ են ձեռնարկվում ապօրինի ծառահատումներ կատարած անձանց ինքնությունը պարզելու, նրանց հայտնաբերելու և վարույթն իրականացնելու անասնող մարմնին ներկայացնելու ուղղությամբ։ 3 ժամը 18-ի սահմաններում Երևանի բնակիչ 26-ամյա Ժիրայրը Kia Magnis-ի մեքենայով Սվաճյան 50 հասցեի դիմաց վրայերթի է ենթարկել 2 հետիոտնի։ Վարորդը փախուստի չի դիմել, ահազանգել է շտապօգնություն, ապա օգնել օպերատիվորեն ժամանած շտապօգնության բժիշկներին վիրավորներին տեղափոխել հիվանդանոցներ։ Բարեկային ծառայությունն ու քնչական բաժինը պարզում են վրայերթի ենթարկվածների ինքնությունը։ Վարորդը տեղում ենթարկվել է ստապության փորձաքննության, նա եղել է սթափ։ 3 ժամը 14:30-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Ազատաշեն գյուղում ավտոմեքենա է այրվում։ Ժամանած փրկարարները մարել են կրակը, միջադեպի հետևանքով տուժածներ չկան։ Դեկտեմբերի 13-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնից Արաբգիրի բաժին հաղորդում է ստացվել, որ Գրիբոեդովի փողոցի մի խանութից գողացել են աշխատակցի բջջային հեռախոսը։ 18-ամյա տուժողը հայտնել է, որ օգտվելով իր անուշադրությունից անհայտ անձը սեղանի վրայից գողացել է iPhone-ը։ Ոստիկանները ձերբակալել են 79-ամյա մի կնոջ, գողոնը հայտնաբերվել է, կատարվում է նախաքննություն։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տվյալներն իրացնելով դեկտեմբերի 12-ին ժամը 20:15-ին աշտարակի Գրիգոր Ղափանցյան փողոցում հայտնաբերել ու ձերբակալել են 38-ամյա մի տղամարդու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել են մարիխուանայի նման ողջ չորացված, մանացված զանգված և ծխախոտի տուփ կաթուցիչներով։ Ըստ նրա հայտնաբերվածը թմրամիջոց էր։ Իրավապահները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են, որ տղամարդուն թմրամիջոցն իրացրել էր համակարգ Քացին։ Դեպքի արդի Վարագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում 38-ամյա աշտարակցին ներկայացվել է վարույթն իրականացնող մարմնին։ Նույն օրը 20:35-ին աշտարակի բաժնի ոստիկանները Թամազյան փողոցում հայտնաբերեցին ու ձերբակալեցին 57-ամյա մի տղամարդու։ Դատարանի որոշմամբ քրեական հետախույզները խուզարկեցին նրա տունը, որտեղից հայտնաբերվեց ու արգրավվեց 15 փաթեթ 500 գրամից ավելի քաշով մարիխուանայի նման ող զանգվածով։ 57-ամյա տղամարդը կալանավորվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։
Պարեկների ամենօրյա եւ շուրջօրյա ծառայության հերթական արդյունքը գրանցվեց դեկտեմբերի 13-ի գիշերը։ Ժամը 4:20-ին Երևանի մետրոպոլիտենի գործարանային կայարանի մոտ ծառայելիս մայրաքաղաքի պարեկները կանխել են գողության դեպք։ Սրճեփ Սարգիս գողություն կատարելու կասկածանքով նրանք ձերբակալել եւ ոստիկանության Շենգավիթի բաժին են տեղափոխել Գյումրեցի 23-ամյա մի երիտասարդի։ Նա խոստովանել է, որ պտուտակահանի գործադրման փորձել էր բացել սարքը, սակայն իր կամքից անկախ հանցագործությունն ավարտին չէր հասցրել։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Դավիթ Հաշենի բաժանմունք կամ մոտակա բաժին, զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Դեկտեմբերի 12-ին ոստիկանության աշտարակի բաժին հաղորդում ստացվեց, Արագածոտնի մարզի Ուշի համայնքի բնակիչը հայտնում էր, որ դեկտեմբերի 5-ին աշտարակի Տիգրան Մեծի փողոցում գտնվող իր խանութից գողություն են առել։ Ոստիկանության աշտարակի բաժնի անչափահասների գործով բաժանմունքի ծառայողները, իրացնելով ստացված տեղեկությունները, պարզեցին, որ գողությունը կատարել էր աշտարակի Սուրբ Զորավար փողոցի մի բնակիչ։ Ձեռնարկվեցին միջոցառումներ նրան հայտնաբերելու ուղղությամբ, հաղորդումից ժամեր անց աշտարակի Երևանյան փողոցում տղամարդը հայտնաբերվեց, ձերբակալվեց ու տեղափոխվեց բաժին, որտեղ էլ տվեց խոստովանական ցուցմունք։ Արագածոտնի մարզային քնչական վարչությունում դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները ճշտվում են։ Դեկտեմբերի 8-ին ոստիկանություն էր զանգել մի քաղաքացի և հայտնել, որ Գյումրու թիվ 2 գերեզմանատան ճանապարհին թողել է հրացան, փամփուշտներ ու նռնակներ։ Ըստ նրա, զենքզինամթերքը ձեռք էր բերել 2016 թվականի քարորյա պատերազմից հետո։ Կումայրիի բաժնի օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր։ Նրանք Ղարիբջանյան խճուղում հայտնաբերեցին պոլիեթիլենային տոպրակ, որի մեջ կային G1 տիպի նռնակ, պայթուցիչով, անհայտ տեսակի մեկ նռնակ առանց փողի 16 մմ տրամաչափի գործարանային համարով ոսորդական հրացան, 7.62 մմ տրամաչափի 20 փամփուշտ, 5.45 մմ տրամաչափի 55 փամփուշտ և շիլկա գնդացիրի 1 փամփուշտ։ Բացատրական աշխատանք են տարել ոստիկանության Թալինի բաժնի քրեական հետախույզները, ինչի շնորհիվ բաժնում արձանագրվել են Կալաշնիկովի ինքնաձիգի և հրացանների կամավոր հանձման դեպքեր։ Կալաշնիկովի ինքնաձիգի կամավոր հանձման առումով արդյունավետ էր նաև ոստիկանության Արտիկի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը, իսկ ոստիկանության Ախուրյանի բաժնի ծառայողների միջոցով ցառուներով Շիրակի մարզի Մարմաշեն համայնքի բնակիչը ոստիկաններին է հանձնել 5.45 մմ տրամաչափի 118 փամփուշտ, ինքնաձիգի պահեստատուփ և F1 տիպի նռնակ պայթուցիչով։ Ոստիկանության ապարանի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում կամավոր հանձնվել է ատրճանակ պահունակով, նռնակ, նռնակի պայթուցիչ և 7.62 մմ տրամաչափի 81 փամփուշտ ժապավենով։ Բացատրական աշխատանք են իրականացրել նաև ճամբարակի քրեական հետախույզները, արդյունքը ինքնաշեն կրակող սարքի և տարբեր տեսակի զինամթերքի կամավոր հանձնում։ Կրկին հորդորում ենք ապօրինի պահվող զենք զինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 64 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտել են մարմնական վնասվածք պատճառելու 9, թմրամիջոցի հայտնաբերման 8, անձնական ունեցվածքի գողության և ընտանեկան բռնության 7-ական, խարդախության 6, գույքը դիտավորության վնասելու 3, բնակարանային գողության, յուրացնելու կամ վատնելու, խուլիգանության, պաշտոնայական լիազորությունների չարաս շահման ու սառը զենքի հայտնաբերման 2-ական, պետական հասարակական ունեցվածքի գողության, պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ հրապարակելու այլ հանցագործությունների 1-ական դեպք, հայտնաբերվել է 1 անհետկորած, 1 հետախուզվող, կամավոր ներկայացել 2-ը։ Անցած 1 օրում արձանագրվել է 8 պատահար, 16 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։